Բարև ձեզ, Factors TV հյուրը անվտանգային քաղաքականության հետազոտական կենտրոնի ղեկավար քաղաքագետ Արեգ Քոչինյանն է, ողջույն պարոն Քոչինյան։ Ինչպիսի ձևափոխություններ կգրեն հայ-ամերիկյան հարաբերությունները Դոնալդ Թրամփի օրոք, եւ սա կենտրոնական հարցն է Հայաստան-Միացյալ Նահանգներ հարաբերություններում, հատկապես որ Ջո Բայդենի կառավարման օրոք որոշակի համաձայնեցումներ եւ ծրագրեր արդեն իսկ մեկնարկել են որոշակի հեռանկարներով Հայաստան զինված ուժերի բարփոխումներին ամերիկյան մասնակցություն, ատոմականի կառուցման շուրջ քննարկումներ, ի վերջո եթե ավելի ինստիտուցիոնալ մակարդակում նայենք, հարաբերությունները ռազմավարական գործընկերության մակարդակի բարձրացնելու պայմանավորվածություն, ինչը հուշում է, որ դեռ դրա ավարտը պետք է լինի ինստիտուցիոնալ մակարդակում, ինչ սпасել։ Նոր ադմինիստրացիայի վերաբերմունքը Հայաստանի, ավելի ճիշտ նոր ադմինիստրացիայի գալու արդյունքում մեր իրավիճակը եւ հայ-ամերիկյան հարաբերությունները ես կարծեմ կախված են 4 թեմաներից, ոնցից մեկն է Հայաստանը։ Առաջին թեման դա Ուկրաինայում նոր ադմինիստրացիայի քաղաքականությունն է, որը ես կարծում եմ այս պայմանությամբ ամեն դեպքում դերևս շուտ է վերջնական գնահատականներ տան, թե ինչպեսին է լինելու, որովհետեւ մի բան է հայտարարությունները, մեկ այլ բան է այդ հայտարարությունների իմպլեմենտացումը, եւ երրորդ բանն է Ռուսաստանի արձագանքը դրանց։ Այսինքն օրինակ համար Միացյալ Նահանգները կարող է նոր ադմինիստրացիան ունենալ որոշակի պլան, բայց այդ պլանը պետք է համաձայնվեն։ Դրան համաձայնվելը մի իրավիճակ է, դրան չհամաձայնվելը բոլորովին այլ իրավիճակ է։ Այսինքն սա առաջին փաթեթն է եւ Ուկրաինան եւ Ռուսաստանը։ Այո։ Հələ թե Ուկրաինան ինչ խոսենք։ Այո, այսինքն դա մի փաթեթն է, որից կախված է եւ մեր դրությունը ընդհանրապես եւ մեր հարաբերությունները Միացյալ Նահանգների հետ, ես կարծում եմ, ինչ նկատի ունեմ ասելով մեր դրությունը ընդհանրապես, որտեւ այն պահից երբ Ռուսաստանը ինչ որ արդյունքի կգա Ուկրաինայում, ինքը վերադառնալու իր ամբողջ քաղաքական էներգիա եւ ստացաշրջան դրա լայն իմաստով։ Երկրորդ փաթեթը դա Իրանն է։ Ինչպեսին է նոր ադմինիստրացիայի քաղաքականությունը Իրանի նկատմամբ։ Ամենաավանդական, այսպես հասկանալի մոտեցումը այն է, որ այս ադմինիստրացիան ունելով շատ պրոիսրայելական եւ շատ հակաիրանական։ Բայց ես կարծում եմ, այստեղ էլ է մի փոքր վաղաժամ, այսպես վերջնական գնահատականներ տալ, որովհետեւ մենք տեսնում ենք Իրանի հայտարարությունները, որը որ քաջ գիտակցում է միջազգային կոնյուկտուրա իր համար շատ վտանգավոր հնարավոր զարգացումները եւ կարծես թե պատրաստ է գնալ ինչ-որ զիջումների եւ գնալ ինչ-որ կարգավորումների։ Սա էլ կապրանք կտեսնենք։ Խոսակցությունը Թրամփն էլ թե սուր էր, ասում էր դուք ինձ այսպես բանելու ծրագրեր ունեք եւ այլն, բայց պատրաստ ենք խոսել, այսպեսի բան կա, այո, Թրամփի։ Սա երկրորդ փաթեթն է։ Երրորդ երևի թե ամենագլոբալ հարցը։ Ընդհանրապես ինչպեսին է Թրամփի պատկերացումը լինելու այս նոր ադմինիստրացիան Միացյալ Նահանգների դերի մասին միջազգային հարաբերություններում, որովհետև տարիներ, եթե ոչ տասնամյակներ շարունակ դա կենտրոնական դերն է, միջազգային իրավունքի եւ համակարգի պաշտպանի դերն է, առավազով ինչքանով որ դա պետք է, հենց ասենք։ Հիմա դա դերը շարունակվում է, թե դերը չի շարունակվում։ Սա երրորդ փաթեթն է։ Եվ վերջապես չորրորդ փաթեթը բուն Միացյալ Նահանգներ Հայաստան հարաբերությունների տեսանկյունից։ Այո, դուք շատ իրավացիորեն նշում եք, որ այս գործող ադմինիստրացիայի դերևս հետ մենք անցնող տարիների ընթացքում զարգացնենք բավականին բարձր մակարդակի հարաբերություններ, նույնիսկ կարող ենք ասել աննախադեպ հարաբերություններ, որտեղ երբևիցե ես չեմ հիշում նման մակարդակի փոխայցելություններ, հանդիպումներ, քննարկումներ, ապրիլի 5 այդ պարտավորություններ, ուրեմն վերցրած եվրոպական միության եւ միացյալ նահանգների մեջ աջակցելու մեր տնտեսական դիվերսիֆիկացիային, միջուկային էներգետիկայի շուրջ ուրեմն աշխատանքներ Հայաստանում նոր մոդուլային ատոմականներ կառուցելու, զինված ուժերի բարեփոխումներ, այո, ինչպես նշեցիք, ռազմավարական համագործակցության մակարդակի վրա բարձրացնելու իր կողմից։ Այսինքն բավականին լուրջ օրակարգ է ձևավորվել երկու կողմով։ Հիմա արդյոք նույն էներգիան եւ նույն որակը կլինի միանշանակ, եւ որ անցումային փուլում էականորեն կթուլանա Միացյալ Նահանգների ներկայությունն ու մասնակցությունը, որտեղ բնական է, որ Հայաստանը անգամ top 10 առաջնահերթությունների մեջ չի մտնում, չգիտեմ top 50-ի մեջ մտնում է չէ, բայց հստակ է, որ top 10-ի մեջ չի մտնում։ Դրանից հետո նորից շատ բան կախված կլինի, թե ինչպեսի ադմինիստրացիա է ձևավորվում։ Ես նորից էստեղ էլ իմ հիմնական մեսեջը այն կլինի, որ
չափից դուրս շուտ ապույտ արձագանքներ եւ գնահատականներ, որ всё ամեն ինչ վերջացավ, այնտեղ մենք կործանվեցինք, հիմա Ուկրաինան կործանվեց, Ռուսաստանը հարձակվել է, պետք է կորչի զուրտեղը, բան այդ ինձ նա մի քիչ վաղաժամ։ Անպայման եկեք ռուս-ուկրաինական հարցի մասին առանձին անդրադառնանք։ Ամեն դեպքում արմենյան լրատվամիջոցները, ամերիկյան, New York Times-ը, CNN-ը աղբյուրներին հղում անելով հայտնում են, որ Ֆլորիդայի սենատոր Մարկո Ռուբիոն կարող է պետք քարտուղարի պաշտոնը զբաղեցնել, նա ծանոթ է հայկական թեմատիկային, ասենք 22 թվականի սեպտեմբերին Մենենդեսի հետ ներկայացրել են երկուսակցական օրենսդրականակ, որը դատապարտում է Ադրբեջանի հարձակումը Հայաստանի վրա, միաժամանակ 23 նոյեմբերին ԱՄՆ Սենատի կողմից Հայաստանի պաշտպանության ակտի ընդունմանն է նա նպաստել եւ այսպիսի թվիթեր արել ԱՄՆ-ի հարկատուներ դոլարներ չպետք է ուղղվեն դեպի Ադրբեջան, մի ժողովրդի, որը տարածաշրջանում անկայունություն է բերել, Սենատի գործընկերները հետ համաձայն են եւ մենք միասին ընդունեցինք Հայաստանի պաշտպանության ակտը, կոչ եմ անում ներկայացուցիչների պալատի գործընկերներից նույնը անել։ Այս մարդու տեխնատությունը բավական լրջորեն դիտարկվում է, չպնդենք, որ նա պետք քարտուղար կլինի, բայց ամեն դեպքում ինչ աշխատանքի հեռանկար է բացվում, եթե Ռուբիոնը նշանակվում։ Եթե մի լրացում այս տարեկան դես ներկայացնեմ, երբ Նենսի Փելոսին Հայաստանը շամանել, ես մի խումբ փորձագետների թվում հանդիպմանը ներկայ էի եւ արձերն իրեն փոխանցել էի մի փաստաթուղթ, որտեղ կային գաղափարներ, թե ինչ կարող է անել ուրեմն կոնգրեսը եւ սենատը Հայաստանի աջակցելու համար, եւ Հայաստանի աջակցության ակտը, Հայաստանի պաշտպանության ակտը այդ առաջարկությունից մեկն էր կոնկրետ քաղաքական մեսիջներով եւ առաջարկություններով, այսպես որպես տեղեկան։ Այո, կարևոր է շնորհակալություն։ Հիմա ինչ վերաբերվում է իր նշանակմանը, տեսեք, ուն մեր թեմայով իհարկե դա քննարկվող բոլոր անուններից ամենալավն է մեզ համար, հատկապես համատված համատած օրինակ եմ նախորդ Թրամփի ադմինիստրացիան պետք քարտուղարի պաշտոնը զբաղեցրած Պոմպեոյի հետ, որը ամբողջական նեյտրալություն եւ իներտություն էր ցուցաբերել տարածաշրջանի եւ Հայաստանի նկատմամբ, բայց ես ուզում եմ շեշտել, որ երաշխավոր ինքնին երաշխավորված չէ որևէ բան, ամեն ինչ կախված է նրա մեր աշխատանքից, մեր դիրքավորումից, մեր հարաբերություններ կառուցելու կարողությունից։ Այ ինչով է Հայաստանը հետաքրքիր լինելու Թրամփի ադմինիստրացիայի համար, որը բավականին գործարքային տրամադրվածության կառավարություն է լինելու։ Այսինքն, եթե Բայդենի ադմինիստրացիան շատ հաճախ օրինակ համար խոսում էր արժեքներից եւ մենք նույնիսկ տեսնում ենք, որ որոշ հարցերում առաջնորդվում է արժեքահեն որոշումներ ակնարկում, Թրամփի ադմինիստրացիան լինելու է գործի, այսպես գործարքների վրա։ Քրիստոնեական արժեքների դավանող է։ Ես իրական դու դա շփտալով եք ասում, բայց ես ոնց տեսնեմ Հայաստանում շատ մարդկանց մոտ կատապավորություն, թե դա պետք է լինի մեր հարաբերման հիմնական գործիքը Թրամփի ադմինիստրացիա եւ կուսակիցների հետ։ Ոուսամ չեն առաջարկի վերանվանել Հայաստանի քրիստոնեական հանրապետություն։ Չգիտեմ ինչ կառաջարկեմ, բայց դա շատ ես կարծում եմ հազար ներողություն թեթև սոլիկ մտածում է։ Ես կարծում եմ լուրջ իսկապես պետք է մտածենք այլ ինչ կարող է առաջարկել Հայաստանը, եւ մի միանգամից գաղափար բերեմ, որպեսզի շատ տեսական չհնչի խոսքս։ Տեսեք, գաղտնիք չէ երևի թե ոչ միակ համար, որ Թրամփի ադմինիստրացիայի եւ այս միջև այս պահ հնչող բոլոր անունների համար ամենամեծ մարտահրավերը Չինաստանն է։ Եվ կա խնդիր Չինաստանին զսպելու բոլոր հնարավոր, ուրեմն տարածաշրջաններում, ոլորտներում, դաշտերում, հա, սա հայտնի է։ Որնա Չինաստանի ամենամեծ ենթակառուցվածքային նախագիծը, որը որ ինչ որ չափով վերաբերվում է մեր տարածաշրջանին, դա միջին միջանցքն է։ Դուք գիտեք, միջին միջանցքը դա մեծ ենթակառուցվածքային նախագիծ է, ճանապարհներ, երկաթգծեր, էլեկտրալարեր, ինտերնետ կամալուխներ եւ այլն եւ այլն, որոնք որ պետքա Չինաստանից մտնեն Ղազախստան, Ղազախստանից Կասպիցով, Կասպիցովից Ադրբեջան, Ադրբեջանից տարբեր արտադասակետներ կան, հիմնականը իհարկե դա Վրաստան Սևծովն է, բայց կա նաեւ Վրաստան Թուրքիա, նույնիսկ կա Ադրբեջան Հայաստան Թուրքիա, տեսական խիստ տեսական այսպես հնարավորություն։ Հիմա Ղազախստանը Չինաստանի հարևան պետությունն է, այնտեղ հարց չի կարող առաջանալ Չինաստանի համար։ Հարցը հարավային Կովկասն ազդեցության, ինչպեսին ալնելու Ադրբեջանի եւ Վրաստանի դիրքորոշումը, որտեղ ես օրինակ եմ ոչ թե պատկերացնում եմ, որ Միացյալ Նահանգները ուզում է վիժեցնի այս ծրագիրը, այլ Միացյալ Նահանգները ուզում են որոշակի մասնակցություն եւ ազդեցություն ունենան այս ծրագրի վրա։ Օրինակ Ռուսաստանի համար այս ենթակառուցվածքային կարևորագույն նախագծում Հայաստան կա շատ մեծ շփոթություն, թե ռուսների համար այսպես առաջնահերթություն է այս ծրագիրը։ Ոչ։ Ինչու՞։ Ռուսների համար ամենաառաջնային նպատակը այն է, որ այս ծրագիրը տապալվի, չհաջողվի, որտեղ հիմա այդ ճանապարհը Ռուսաստանն է։
Ռուսաստանը հյուսիսային ճանապարհն է, Ռուսաստանը ցամաքային ճանապարհն է Չինաստանից Եվրոպա։ Եվ իրանք առանձնապես հետաքրքրված չեն, որ ձևավորվի միջին միջանցք, եւ ուրեմն իրենց առաջնային գերնպատակը միջին միջանցքը տապալելն է։ Կամ Զանգեզուրի միջանցքը վերցնելը վերահսկողության տակ։ Այդա պլան Բ-ն է, այդա պլան Բ-ն է, որ եթե չի հաջողվում տապալել, գոնե մասնակցել, հա՞։ Միացյալ Նահանգների համար ես չեմ կարծում, թե առաջնային նպատակը տապալելն է, առաջնային նպատակը մասնակցելն է, ոչ թե ընդք մեկը վատնա մեկը լավնա, այլ ամեն մեկ իր շահերով, որտեղ այդ արևելք արևմուտ կապը նվազեցնելու է Ռուսաստանի դերակատարությունը եւ վերջանացնելու է ապրանքները, դրա մասին է խոսքը։ Հիմա Միացյալ Նահանգներին պետք է մասնակցություն, ճիշտ է։ Ադրբեջանը վերջերս Չինաստանի հետ ծորագրեց ռազմավարական, ուրեմն, գործընկերության փաստաթուղթը։ Դրան գումարած Ադրբեջանը արևմուտքի համար այս վերջին 2-3 տարվա ընթացքում մեղմ ասած վստահելի գործընկեր չի, այդ թվում նաև մեր թեմաների պատճառով։ Վրաստանը պրոբլեմա, ընդ որ ոչ միայն այս բոլոր այս քննարկվող թեմաներից օրենքներ, նաև գիտեք Անակլիա այդ խորջրյա նավահանգստի կապալառուն, որ նախկինում ամերիկյան ընկերություններ ու ամերիկան միացյալ նահանգներ են դա կառուցում, հիմա դա չինական կապալառու է, Չինաստանն է դա կառուցում։ Եվ ուրեմն ինչ պատկեր է ստացվում, որ տեսականորեն ՏԱԾ-ի շրջանում միակ պետությունը, որը ունի պրոարևմտյան եւ պրոամերիկյան ցանկություններ, երազանքներ, նպատակադրումներ մնում է Հայաստանը։ Եվ Հայաստանը, որը ունի Չինաստանի հետ ռազմավարական գործընկերության հռչակագիր, որովհետեւ Վրաստանն էլ ունի Ադրբեջանից բացի։ Գիտեք։ Ու հետաքրքիր պատկեր է դառնում, որ եթե Միացյալ Նահանգները ուզում են կամ հենց միջին միջանցքի վրա կամ դրա նույնչական հարևանությամբ գոնե ունենա ներկայություն, Հայաստանը այդտեղ կարող է հետաքրքիր տարբերակ դառնա Միացյալ Նահանգների համար։ Օրինակ սա ինձ թվում է շատ կոնկրետ եւ շատ գործնական մի բան է, որը որ Հայաստանը կարող է առաջարկել Թրամփի ադմինիստրացիային։ Հասկանում եք, սա շոշափելի բան է։ Ու ես կարծում եմ, ես ուղությամ պետք է մտածեք, հասկանում եք, այսպիսի էլեմենտների մասին պետք է մտածենք, ոչ թե քրիստոնեական բրենդի մասին։ Փաշնյանը շնորհավորանքում Թրամփի հենց խաղաղության խաշմերուկին մասին նշել էր, բայց հիմա մենք գործ ունենք խաղաղության փակուղու հետ։ Իրականում, որովհետև Ադրբեջանը ճանապարհն է բացված չէ եւ այդտեղ բանակցություններ են գնում, մենք արդյոք ունենք լավատեսության հիմք, որ ճանապարհները կբացվեն ու նաեւ Թուրքիան կբացի, որովհետև ձեր ասած այդ շահը, որ Հայաստան պետք է Միացյալ Նահանգներին առաջարկի, միայն այդ պարագայում կարող է առաջարկել, եթե Ադրբեջանն ու Թուրքիան ոչ միայն բաց են ճանապարհները։ Եթե նկատեցիք, ես ասացի կամ ճանապարհի վրա, կամ ճանապարհի անմիջական հարևանությամբ, ինչ ասա նշանակում։ Սա նշանակում է, որ այդ ենթակառուցվածքային նախագծերը, որոնք որ գնում են, անգամ եթե Հայաստան չեն մուտք գործում, Հայաստանը իր աշխարհագրական դիրքով հնարավորություն է տալիս լինելու այդ ճանապարհին շատ մոտ։ Եվ եթե վաղը չեմ իսօր, օրինակ, համար ինչ-որ իրավիճակա փոխվում, ինչ-որ ազդեցություն ա պետք գործել, սա լավագույն աշխարհագրական դիրքն է դառնելու։ Սա իհարկե ավելի թույլ արգումենտ է եւ ավելի նվազ արգումենտ է, քան եթե դա ամեն ինչ անցնում է Հայաստանով, բայց դա էլ արգումենտ է։ Էս մասով։ Ինչ վերաբերվում է խաղաղության խաշմերուկ, դրա հակառակը ոչ թե խաղաղության փակուղն է, այլ պատերազմի փակուղն է։ Պատերազմի։ Իսկ ավելի ճիշտ ճակատը ներկայիս իրավիճակը դա պատերազմի փակուղն է։ Այո, Հայաստանի ենթակառուցվածքային նշանակությունը ներկայիս կոնֆիգուրացիայով սահմանափակ է։ Եվ դա ոչ միայն արևել կարևմուտ կառանցքի տրամաբանության մեջ, այլ անգամ հյուսիս հարավ առանցքի տրամաբանության մեջ, որովհետև քան դեռ Իրանի հարաբերությունները այնպեսին են, ինչպեսին, որ դրանք այն արևմուտքի հետ այդ առանցքը առանձնապես ոչ մի բանի մասին է։ Տարածքը կարող է դառնալ կարևորագույն առանցքներից մեկը, ես նույնիսկ չեմ վախենա ասել, ոչ միայն ՏԱԾ շրջանում, այլ նաև աշխարհում, եթե լինի Իրան արևմուտք կարգավորում, որովհետև Հայաստան եւ Վրաստան ճանապարհը Իրանի համար երևի թե ամենահետաքրքիր ցամաքային ճանապարհն է լինելու դեպի Եվրոպական միություն Սև ծովով բնականաբար հետագայում։ Նկատում եմ կարմիր ծովը շրջանցող որպես ճանապարհ, հա՞։ Որտե բնականաբար Իրան առանձնապես հետաքրքրված չի լինելու դառնել Թուրքիայի տարածքով, խորը անվստահություն կա, կախվածությունները նվազեցնելու ցանկություն կա եւ այլն եւ այլն։ Եվ ինչ եմ ես բերում ա նորից նույն հանգուցալուծմանը կամ նույն մտաեզրակացմանը, որ մեր հարցերի հարցը կարգավորումներն են։ Ես տեսնում եմ, որ դա շատ ես շատ հաճախ եմ գալիս այս մտահանգմանը, բայց ու դրա համար ես տեսնում նաևից քննադատում են, ասում են, արեգ ինչից խոսում ա, խոսում ա Թուրքիայի հարաբերությունների կարգավորումից, Ադրբեջանի հարաբերությունների կարգավորումից, բայց հասկանում եք, ես իհարկե ավելի հեշտ բանն է այս թեմաներից չխոսալ, խոսել, չգիտեմ, ԵՄ-ի անդամակցությունից, Միացյալ Նահանգների ռազմավարական դաշինքից, ՆԱՏՕ անդամակցությունից եւ ամենատարբեր թեմաներից չխոսալով քո քթիտակ եղած իրականից։
Բայց դա գիտեք մտապեսներն են, չէ՞ մենք կարենք 20 տարի Ղարաբաղյան թեմատիկա։ Երբ ֆոլկներս ասում ենք, մենք սա հարցը լուծել ենք, Ղարաբաղ Հայաստանը եւ վերջ, տարածաշրջանի ամենամարտունակ բանակ, այդ ամեն ինչ ասում ենք, մեր հետ միֆականացված կառույցը տալիս ենք, կոնստրուկտը տալիս ենք ու բացարձակապես չենք ուզում հարաբերվել իրականության հետ։ Բայց Պանկոշինյան, այդտեղ ամեն դեպքում չի կարող որ Հայաստանը այն ինչ որ կարող էր անել, այդտեղ բանալի բառը կարող էներ արել է։ Ինչ նկատի ունեմ, երբ որ Ադրբեջանի նախագահ օրերս էլ մեկ սպառնալով, մեկ այն որ ասում են եղել դեղել, լրիվ է սպառնել, էլի, մեկ սպառնում է, մեկ էլ ասում է մի քիչ է մնացել պայմանագրի կնքման, այ գնացեք փոխեք այս համանդրությունը, իմանալով չէ հսկայական բան արել, չեն կարողանալու փոխել։ Հայաստանը այն որ հսկայական բան արել, դա անհերքելի է։ Եվ յուրախություն մեզ, ես կարող եմ ասել, որ միջազգային համայնության մոտ, այո, բավականին հստակ է տպավորությունը այս պահին, որ Հայաստանը ուզում է խաղաղություն, Ադրբեջանն է որ ժամանակ է ցկում, ու դրա համար է, որ եթե նկատեցիք, Ալիևը մի քանի օր առաջ ասաց, որոշ արևմտյան պետություններ փորձում են հիմա էլ Հայաստանից խաղաղության աղավնի ստանալ, բան, այդ նեղվածություններ արտահայտ։ Բայց գիտեք, լուծում չէ առնվազն, ասել, դե մենք մեզից ինչ հասնում էր անել, արել ենք ու գրախ քաշվել։ Չէ, ամեն դեպքում պահանջ այնպեսին չի, որ ֆիզիկապես ամենաարդար։ Դա որոշումը շատ հստակ է, թե խոսալու բան չկա։ Դե դա միակ հարցն է մնացել, ստացիան մնացածով էլ հնարավոր է կան։ Դա խոսալու բան չկա, ընդ որում համաձայնություն։ Հատկապես համանդրական դատանի որոշումից հետո։ Այո։ Որտեղ համանդրական դատանի որոշումը բոլոր հարցերի պատասխանները տվել է։ Եվ դրանից հետո որևէ իրավական ապելյացիա Ադրբեջանը չի կարողանալ։ Դա այլևս քաղաքական այսպես կոնֆետի թուղթ, հա, դատարկ, փուչիկա, խրտվիլակ այդ թեման ալևս։ Չէ, դուք ասում եք պետք է գնալ լուծումների Ադրբեջանի Թուրքիայի հետ, ուզում եմ հիշեցնել, որ Ադրբեջանից է գալիս չլուծումների այս կողպեքը դրվում, հա, գործընթացի վրա։ Շարունակել աշխատել Թուրքիայի հետ, շարունակել աշխատել Թուրքիայի հետ կարգավորման թեմայով եւ շարունակել աշխատել Ադրբեջանի հետ կարգավորման թեմայով։ Ես չեմ կարծում, ձեզ անկեղծ ասեմ, որ հայ-ադրբեջանական կարգավորման խնդիրը Հայաստանի համանդրությունն է, դա չկարգավորման առիթն է, խնդիրը չէ։ Այսինքն կարող են հրաժարվել նաև տեսականորեն այդ պահանջից։ Կարան ասեն, ՍԴ-ի որոշումը կարդացել ենք, հասկացել ենք, ՍԴ-ի որոշումը կարդացինք, ասենք, հա։ Թակմանությունը դեռ հենց չկա, թակմանությունը եղավ, կարդացինք։ Հասկանում եք, շատ կարևոր է տարբերակի պատճառն ու առիթը։ Դե ասեք առիթ։ Դա սա առիթն է, ՍԴ-ն առիթն է։ Պատճառը ըստիս երկու տեղ է։ Առաջինը Ադրբեջանը չի ցանկանում, որպեսի Հայաստանի այս խեղդված վիճակը ավարտվի եւ լինի հայ-թուրքական կարգավորում, լինի հայ-թուրքական սահմանի բացում, դա կնշանակի Հայաստանի պետության ավելի արագաճ եւ այլն, որովհետեւ այս պայդրությամբ ինքը ունի այդ ճշմարտ մեծագույն գործիքը Հայաստանի վրա, որի անունը Հայաստանի բլոկադա է։ Ինչի՞ չի ցանկանում։ Մտածում են, որ ռևանշի են գնալու, այդ մտավոր կոնստրուկտ ունեն, որ ինչ որ իրանք են արել, նույնը մենք ենք ուզելու անենք։ Մտածում են, որ հլա ամեն ինչ չեն ստացել, ինչ որ իրանք կուզեն այն ստանալ ու հլա պետք է խեղդել միջև ստանալ այդ ամեն ինչը։ Դա մեր կոնստրուկտները էլ կարող են լինել։ Այս առաջին փաթեթը, պատճառի։ Երկրորդ փաթեթը, պատճառի։ Ես կարծեմ, դա թաղված է ադրբեջանա-ռուսական հարաբերությունների կոնյուկտուրայում։ Տեսեք, 22-23 թվականներին Ադրբեջանը շատ բանով է պարտական Ռուսաստանին։ Հայաստանի վրա հարձակման վրա աչք փակել, էթնիկ զտման վրա աչք փակել, շամքեցուց շուտ խաղապահներին դուրս բերել։ Այս ամենը չէ գործողություն, որոնց դիմաց պետքա վճարել, չէ՞, հո բարեգործական ընկերություն չի, ինչ որ գին ունի դա։ Եվ այդ գինը ստիս խաղաղությամբ ամենագիր չստորագրելն է։ Առավելան այնքան ժամանակ, քանի դեռ Մոսկվան իր քաղաքական ողջ էներգիան ծախսում է Ուկրաինայում, եւ առնվազն եւ եթե անգամ ստորագրվի, ապա ստորագրվի Մոսկվայում այդ խաղաղության ճարտարապետության մեջ ռուսական դեր սահմանելով, այսինքն խաղաղություն չունենալով, որտեղ եթե այնտեղ լինում է ռուսական դեր, դա լինում է նոր ստատուս քվո, դա չի լինում խաղաղություն, որտեղ իմպերատիվ է, որ Ռուսաստանը չի ուզում հայ-ադրբեջանական կարգավորում ու չի ուզում հայ-թուրքական կարգավորում։ Նույնիսկ պայմանագիր եթե կնքվի, հարցը կկատարվի, թե նոյեմբերի հայտարարության ճակատագրին կարժում։ Այ եթե դա կնքվի ռուսական միջտորթությամբ, դա լինելու է նոյեմբերի 9-ի փիլիսոփայության փաստաթուղթ, այսինքն հակադրությունների փաստաթուղթ, հանգուցալուծումների փաստաթուղթ չի լինի, որտեղ հանգուցալուծումները պետք չէ Ռուսաստանին։ Ասում եք, նոյեմբերին ո՞ր կետը կարդում ես։ Ավելի շատ հարցեր են առաջացնում այդ կետերը, քան պատասխաններ են տալու։ Ու դա հենց փիլիսոփայությունն է այդ փաստաթղթի, որտեղ չպետք է լինի հանգուցալուծում, պետք է լինի ստատուս քվո,
պետք է լինի process հեղինակ Վլադիմիր Պուտին Վերինի հայտարարությունը դե ձեր ասացի թելերը տարան Ռուսաստան-Ուկրաինա հարթություն այսինքն Ռուսաստան ինչպես դուրս կգա այդ պատերազմից մի քանի ախտանշաններ Ռուսաստանի վիճակի չինական զինվորների ներողություն եմ խնդրում չինացի մեր բարեկամներին Հյուսիս կորեացի զինվորականների մուտքը Ռուսաստանի տարածք եւ ենթադրյալ նրանց օգտագործումը Կուրսկը ազատագրելու հարցում ըստ էության սա ախտանշան 1 երկրորդը որ ըստ էության Ռուսաստանը լրջագույն տնտեսական խնդիրներ ունի կենտրոնական բանկը վերջերս շատ մեծ ես տնտեսագետ չեմ չեմ հավակնում ինչ որ վերլուծությունների տոկոսադրույթները սահմանում եւ մասնագետներն ասում են որ բավականին լուրջ այնտեղ խնդիրներ են առաջանալու եւ երկար ձգել ընդհանրապես պատերազմը սպասարկել այդպիսի տնտեսություն ունենալ շատ բարդ է լինելու իրենց համար ասենք պայթյուն կարող է դեռ լինել ուզում եմ ասել բայց գալիս է Թրամփը իշխանության միացյալ նահանգներում տարբեր հրապարակումներ են եղել այս ընթացքում Թրամփից ի շրջապատից զանգը չի իմացան վերջը եղել է թե չի եղել Washington Post-ը ասում են, որ եղել է ըստ էության Պուտինին Թրամփի զանգը, Կրեմլը հերքում էր, Թրամփի շրջապատը ասում են, որ մասնավոր զանգերը չենք մեկնաբանում։ Ինչ սпасել է այդտեղ։ Նախ ես մեր տեսանկյունությամբ ուզում սկսել հարցին պատասխանել։ Ոնց ենք գնում ռուս-ուկրաինական տիրույթ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այս պայդրությամբ որևէ սցենար Ուկրաինայում պատերազմի ավարտի մեզ առանձնապես լավ բան չի խոստանում։ Եվ Ռուսաստանի հաղթանակն ամենս համար շատ մեծ վտանգներ պատրաստում, որտեղ դա կդառնա այսպես քարտ բլանշ Ռուսաստանի քաղաքական ռեկավարացիան աչքերում, որ պետքա զբաղվել կայսերական հողահավաքով, ով որ խոսքով չի հասկանում, պետքա բռնությամբ վերել մեր դաշտ։ Եվ պարտությունն է մեծագույն ռիսկեր պատրաստում, որտեղ այդ ժամանակ էլ Ռուսաստանը դառնա մի հատ կատաղած գազան, որը որ չկարողացավ իր ուզածին հասնել Ուկրաինայում, կփորձի ավելի փոքրերի վրա, ու դրա առաջի զոնը դեռ լինելու ենք այս հարավային Կովկասի 3 հանրապետությունները հատկապես մենք։ Եվ ուրեմն Հայաստանի համար անմարդկային բան եմ ասելու, բայց Հայաստանի համար ամենաշահեկան սցենարը դա պատերազմի շարունակությունն է, որտեղ դա ժամանակ է, դա ժամկետ է, որը որ մենք ստանում ենք այլ բանի իհարկե, թե մենք ոնց ենք օգտագործում այդ ժամանակը։ Գիտեք, Ռոբերտ, ի վերջո հարցերի հարցը դա է։ Մենք ոնց ենք օգտագործում այն ժամանակը, որը մենք ունեցել ենք մինչև այս պահը, 20 թվականից մինչև այսօր, 4 տարի անցել։ 4 տարուց էլ արդեն ավելի։ Մենք ոնց ենք օգտագործել այդ ժամանակը։ Եվ ոնց կօգտագործենք, եթե դեռ մի տարի օրինակի համար ունենք։ Այս երկիրը առանց նույնիսկ այս աշխարհակահական զարգացումների, բայց հատկապես դրանցով խեղդվում է ռեֆորմների կարիքի մեջ։ Երևի թե ես այս պայն կդժվարանամ ասել հասարակական համակեցության մի հատ ոլորտ, որտեղ ռեֆորմների կարիք չկա։ Բոլոր ոլորտներն է։ Չգիտեմ, տնտեսություն, կրթություն, ենթակառուցվածքներ, էներգետիկա, Եկեղեցի պետություն հարաբերություններ, լեզու, ամեն ինչ ամենտեղ այս երկրում պետք են ռեֆորմներ։ Բայց կառավարությունը ռեֆորմների կառավարություն չի ցավոք սրտի։ Մենք ավելի շատ խոսում ենք այդ ռեֆորմների մասին, քան այդ ռեֆորմները անում ենք։ Իսկ այդ ռեֆորմները իրենց հերթին եկի դիմադրունակությունն են։ Որտեղ վերջը ի՞նչ է եկի դիմադրունակությունը։ Դա սեփական տարածքում, ուրեմն առանց արտաքին կախվածությունների կյանքը կազմակերպելու կարողությունն է։ Անկախ այնից թե դուրսում ինչն է փոխվում դու կարող ես կյանքը կազմակերպել դա իհարկե դա շատ բարդ է էներգետիկա դա ամենաբարդ հարցերից մեկն է ախվացումներ չունենալը չէ խոսքը չի գնում ախվացումը ընդհանրապես չունելու մասին բայց նաև գիտեք ինչի մասին է խոսքը տեսեք ծորենը վերցնենք հայաստան արտադրումը հայաստանում օգտագործվող ծորենի մոտապես 20%-ը 80%-ը մենք ներկրում ենք պատմականորեն այդ 80%-ի մեջ շատ մեծ է ռուսաստանի մասնաճաշին գիտեք վերջին տարվա ընթացքում այդ շատ մեծը ինչա դարել 99.9%։ Մենք երբևիցե այսքան մեծ կախվածություն հացահատիկի ծորերի ոլորտին չենք ունեցել։ Դիվերսիֆիկացում է իշխանությունը տնտեսական։ Կամ ոլորտն է իրականում, որտեղ կախվածությունը նվազել է։ Ես 4 բանկ ասեմ կարազածն, որտեղ աննկարագրի մեծ է մեր կախվածությունը, դա սննդի անվտանգության մասին է խոսքը։ Դա ծորեն, թրջնամիս, ուրեմն ձետ եւ չորթը չեմ հիշում այս պայմ, բայց այս 4 ապրանքները որոնք Բարելիքը ներեւ ես դες սնունդն եմ ասում, սնունդ եմ կոնկրետ ասում։ Այս 4 ապրանքները, որոնք որ կրիտիկական նշանակության ապրանքներ, ասենք մինիմալ սպառնային զամբյուղի ապրանքներ են 4-ն էլ։
ո՞նց կարաս դու խոսաս դիվերսիֆիկացիայից եւ ես 4 ապրանքների անուններով քո կախվածությունը Ռուսաստանից մեծանալ։ Ուրեմն սենց բաների մասին է խոսքը, էլի։ Ես չեմ ասում Հայաստանը ինչ ուտում է, ինչ ծնվում է, ինչ օգտագործում է, ամեն ինչը լինի միայն ներքին։ Բայց չի կարող քո ծորենի 80%-ը լինել ներքրովի, այդ 80-ի 99.9%-ն էլ կլինի Ռուսաստանից։ Չի կարող։ Եկեք վերադառնանք նախնական հարցին՝ Ռուսաստան-Ուկրաինա տիրույթ։ Ենթադրենք, դուք 3 տարբերակի մասին խոսեցիք, Ռուսաստանը հաղթում է, պարտվում է եւ շարունակվում է պատերազմը, որ անհրաժեշտ է ժամանակ ձգել եւ այս հարցը լուծել։ Կա նաեւ մի այլ տարբերակ, որ շատ իրական է թվում, դա պատերազմի սառեցումն է։ Այս գծի վրա բոլորը կանգնում են, ինչ որ երաշխիքներ տրվում են Ուկրաինային, թե չեն տրվում, շատ մեծ հարց է։ Եվ իհարկե դրա այն ծայրահեղ հակա տարբերակը այն է, որ ոչ Ուկրաինան, ոչ Ռուսաստանը չի համաձայնվում եւ ով չի համաձայնվում, պատժվում է Թրամփի կողմից, օրինակ եթե Ռուսաստան չի համաձայնվում, Ուկրաինան ավելի շատ զենք է ստանում, սա մի քիչ այլ տարբերակ է, կտեսնենք կլինի թե չէ, բայց եթե սառեցվում է, սա ի՞նչ նոր իրավիճակ է առաջացնում մեզ համար, այ դուք ի՞նչ եք տեսնում։ Եթե սառեցվում է, ես կարծում եմ, որ դա ռազմավարական առումով Ռուսաստանի խոշորագույն պարտություններից մեկն է լինելու, ինչ նկատի ունեմ, տեսեք, պատերազմը սկսելու պահին իրենք ինչ են ասում, մենք չենք ուզում ավելի շատ ՆԱՏՕ մեր սահմաններին եւ այլն։ Շվեդիան, Ֆինլանդիան դարձան այս պատերազմի ընթացքում ՆԱՏՕ-ի անդամ, Բալթիկ ծովը ըստ էության դարձավ ՆԱՏՕ-ի լիճ եւ Ռուսաստանի Բալթիկ ծովյան նավատորմը Բուտաֆորիա է վերածվել այլևս։ Ռուսաստանը դարձել է Բալթիկ ծովի միակ երկիրը, որը ՆԱՏՕ-ի անդամ չէ, ասած բոլորը ՆԱՏՕ-ի անդամ են։ Ընդ որում այդ մասած բոլորը, որ դուք պատկերացնեք այդ ջրի մակերեսի 90%-ից ավելին են կառավարում ու ունեն բացառիկ ռազմավարական գերակայություն։ Այսինքն Ռուսաստանը ըստ էության Բուտաֆորիայի վերածեց այս պատերազմը իր Բալթիկ ծովյան նավատորմը, որը չգիտեմ Սերծովյանն ավելի մեծ է Բալթիկ ծովյանը, բայց առավազն երկրորդն է, թե ոչ առաջինն է, հա։ Այս առաջին։ Երկրորդը, ախր հիմա երբ որ մենք ասում ենք Ռուսաստանը այսքան բան վերցրեց, չէ՞ Ուկրաինայից, բայց ռուսական գիտակցության եւ ռուսական ռազմավարական հաշվակի մեջ ամբողջ Ուկրաինան է իրանցը։ Եվ եթե հիմա անգամ իրավիճակը սառեցվում է, ֆիքսվում է, որ առավազն մնացածը Ռուսաստանին է, չէ՞։ Ու դա նույնպես պարտություն է։ Ես ասում եմ ճշտամի, կատաղի զինված ճշտամի դեմոսոկրատներին։ Բայց այս ամեն ինչով հանդերձ, դա կլինի մարտավարական հաղթանակ Ռուսաստանի համար, որտեղ ինքը կկարողանա գոնե ֆիքսել այն ինչ որ ինքը սպայն ունի, ու կստանա նաև ժամանակ շունչ քաշելու։ Այդ ժամանակը կստանա նաև Ուկրաինան, իհարկե, եկեք դա։ Կստանա, բայց տեսեք, դեմոգրաֆիան նայեք, ուրեմն այդ պարագրամ հարաբերակցությունը նայեք, այդ ընդմիջումը ամենայն հավանականությամբ շատ ավելի լավ կարողանա օգտագործել Ռուսաստանը։ Շատ ավելի լավ։ Ուկրաինան պատրաստմի մեկնարկից ի վեր ինչ բնակության 40%-ը գրեթե կորցրել է, չէ՞, դուրս է եկել, մոտապես 40%-ը Ուկրաինայի վերակցության դուրս է եկել իգնից։ Դա աղետ է, դա կատաստրոֆա է Ուկրաինայի համար։ Ռուսաստանից հա, նույնպես եղել է արտահոս բնակության, բայց թվերը անհամապատասխանելի են։ Ուղղակի եթե շարունակվի պատերազմը, Ուկրաինան կարող է 40%-ը չկորցնել, ավելի մեծ կորցնել, դա էլ կա։ Համաձայն եմ, բայց խոսքը նրա մասին է, թե օրինակ եթե մենք խոսենք 4 տարվա ընդմիջման մասին, իսկ անգամ եթե հիմա ռուսները համաձայնվեն Թրամփի պլանին, դա լինելու է լավագույն դեպքում 4 տարվա ընդմիջում, այդտեղ ամենամեծ հարցը դառնա, թե այդ 4 տարին ավելի լավ օգտագործելու։ Իսկ Եվրոպայի անվտանգության վերաբերյալ շատ քննարկումներ արդեն իսկ սկսվել են եւ դա ոչ միայն փորձագիտական մակարդակում է, այլեւ Մակրոն, Շոլց մակարդակում Եվրամիության, որ Թրամփը եկավ, անխուսափելի են խնդիրները Միացյալ Նահանգներ, Եվրոպա, Միացյալ Նահանգներ, ՆԱՏՕ հարթությունում, ամեն դեպքում գնահատականը այդպեսին են տվում, եւ եկեք Մակրոնը ասում էր, չէ՞, եկեք այդ բառը ասեմ, էլ խոտակերից վերածվենք մի քիչ այլ բան ուտողի, դա հավանաբար միստ է։ Դե միշտ ասեմ, սա իհարկե Եվրոպայի արչև ծառացած ամենամեծ դիլեմման է, դառնալ արդյոք ուրեմն ուժային կենտրոններից մեկ աշխարհում, թե շարունակել մնալ այդ ուժային կենտրոնի բարիկները սպառող ուրեմն մի էլեմենտ։ Դրա համար ես կարծում եմ միայն Փարիզի ցանկությունը բավարար չէ, որովհետև դուք գիտեք, Եվրոպական Միությունը կառուցված է ըստ էության երկու, այսպես շարժիչ ուժերի շուրջ, երկու հիմնական խաղացողների շուրջ, դա Փարիզն ու Բեռլինը, Ֆրանսիան եւ Գերմանիան։ Եվ եթե մենք որոշակի կողմնորոշվածություն տեսնում ենք Փարիզում, պատահ չենք տեսնում Բեռլինում։ Բեռլինում շատ ավելի զգուշավոր են, Բեռլինում շատ ավելի ուրեմն
այսպես վճռականություն չկա, ավելին էստեղության այս կառավարությունն է հիմա փլուզվում։ Եվ այո, Եվրոպայի համար բավականին բարդ ժամանակներ են սկսվում, որտեղ այլևս փաստ է, որ անձրևանոցը, որը որ իրանք ունեին ամերիկյան, առնվազն չի աշխատում այն ոճով, որով որ ինքը աշխատում էր, այսինքն այսպես 100%-ով երաշխավորված ու անքննարկելի չի, քննարկելու բաներ կան։ Փարիզում դեռ արձագանքում են, որ մենք սա պետք է այս մարտահրավերը պետք է ընդունենք ու սա հետ հարաբերվենք, բերելով առանձնապես ոչ։ Ու նաև շատ հետաքրքիր է մյուս մայրաքաղաքների արձագանքը, որտեղ ի վերջո ամեն ինչը Ֆրանսիան ու Գերմանիան իրենց վրա չեն տանել, մնացածի արձագանքները կարևոր։ Այնպես որ սա պետք է ֆիքսենք ու դա մեզ համար էլ է կարևոր, հաշվի առնելով եվրոպական դիտորդական առաքելությունը, ԵՄ ներկայությունը ստատուսը չեն, որ Եվրոպայի եվրոպական միության համար բավականին վառ ժամանակներ են սկսվում։ Եթե ամփոփենք COP29-ը Բաքվում, Հայաստան-Ադրբեջան բանակցային process շատ անհասկանալի վերջաբանով, ամեն դեպքում ներկադրությամբ, Ռուսաստան-Ուկրաինա պատերազմ սառեցման սպասելիքներով, մեծ հավանականությամբ, բայց իհարկե կսպասենք, ուր են գնում զարգացումը, այսինքն սրանք նոր տեկտոնական ձևա փոփոխություններ են բերելու, Իրանի եւ Իսրայելի պատերազմը կարող է այսպես ավելի լայն թափ ստանալ, հա, դուք խոսեցիք Իրան միացյալ նահանգներ հարցումն է բարդությունից։ Ես հիշում եմ, որ սանից երևի թե 2 ամիս առաջ ծեր տաղավարում մենք խոսում էինք Հայաստանի մտրություններ, նամերով մտրություններ եւ Իրան-Իսրայելական բախում թեմայով, ու այսպես տարբեր սցենարներ էինք մշակում, թե ինչա հնարավոր, պետք է արձանագրենք, որ մենք հստակության ամենավատ սցենարը տեսանք, մենք հիմա ապրում ենք ամենավատ հնարավոր տարբերակում, ամենավատ սցենարում։ Ինչը չի նշանակում, որ պետք է գլխից մազերը փոքել ասել վայ մամա ջան, այլ պետք է փորձել աշխատել եւ առավելագույն հնարավորը ստանալ այս սցենարում։ Շնորհակալ եմ, կհետևենք Վան Քոչինյան, Factor TV-ում հյուրընկալել ենք Արայք Քոչինյանին։